Pari egazek poloret, la krasente hovidi hayot zarakalegan yegeretsot astiarakçagan ansahun pigome, pari kalus hmahten polorit. Nachgam mer zrakiri eskisil mikani haydar arutyunner guzamanel. Yete dagavin zer e-mailnere gam heratsayni tiver mezi chek pohantsats, hajetsek meknat jamanak tours yegeretsot hokapartsutian seganim mot genal yev artsanakrel, vorpes yegeretsot kalik zernarkneru masen deregutyun unenak. Երկրորդ եթե տասախոզական նյութերու մասին ովևէ մեկ առաջարկներ ունեք, գրնակ նույնպես փոխանցել մեզի։ Իս յուրաքանչյուր ծերնարգի համար հովանավորը պետք ունենք թերթի հայտարարության եւ հյուրասիրության ծախսերը հոգալու համար։ Եթե գպապակիկ նորեն հաջեցեք մեզի դերյակ պահել, այսօրվա հյուրասիրություն հովանավորը ծե բարոն Գրիգոր Հովանեսյան, շնորհակալություն կհայտնենք իրեն։ Ուրեմն այսօրվա մեր տասախոսն է բարոն Հարութ Սասունյան, այժմ ամփոփ կեսակրական մոբիդի կարտամ իրեն մասին։ Բարոն Հարութ Սասունյան հրադարագիչն է The California Carrier 13, իր շապադական հոդվածները թարգմանված զանազան լեզուներու կհրադարակվին տասնյակ թերթերու մեջ եւ անհամար համացանցային կայքեջներու մեջ։ Իբրև նախագահ Միացյալ Հայկական Հիմնադրամին հաջողած է դնորինել հայթայթումը եւ հանձնումը $600 միլիոն արժող մարդկային օգնություն Հայաստանին անցյալ 20 տարիներու ընթացքին։ Իբրև երեց փոխնախագահ Քրտ Գրիգորյանի լինզի հաստատության դնորինած է $240 միլիոն արժող ենթագառուցային ծրագիրներ infrastructure projects Հայաստանի եւ Արցախի մեջ։ Պարոն Սասունյան 10 տարի եղած է մարդկային իրավունքներու պատգամավոր Միացյալ Ասկերու գազմագերության մոտ եւ գլխավոր թեր ունեցած է հայոց ցեղասպանության ճանաչման մագի կողմէ 1985-ին։ 1978-ին մինչեւ 1982 վարած է միջազգային վաճառականության գործադիրի International Marketing Executive-ի պաշտոնը Procter and Gamble ընկերության Զվիցերիո Ժնևի քաղաքի մասնաճյուղի մեջ։ Անը ստացած է իր մագիստրոսի բգայեգանը միջազգային հարաբերություններու International Affairs-ի մեջ Կոլոմբիա համասարանեն, իսկ իր MBA-ի բգայեգանը Pepperdine համասարանեն։ Հրադարագած է հայոց ցեղասպանությունը աշխարհը գաղագե վավերաթուղթեր եւ հայտարարություններ 1915-ին 2005 քիրկը The Armenian Genocide The World Speaks Out Documents and Declarations 1915-2005 անգլերեն եւ արաբերեն լեզուներով ստացած է շքանշաններ Հայաստանի Հանրապետության նախագահեն եւ վարչապետեն ամենան հայոց կաթողիկոս Նորին Սուրբ Օձություն դեր դեր քարեկին երկրորդեն Մեծիդարնն Գիլիխիո կաթողիկոս Նորին Սուրբ Օձություն դեր դեր Արամ Արաչինեն եւ հայ կաթողիկե համայնքի բադրիարքեն Նույնպես ստացած է Ellis Գղզի պատվանշանը Ellis Island Medal of Honor Որով հետո մեր այսօրվա նյութը ախտամարի մասին է, ուզեցինք ամփոփ պատմական ակնարկ մներգացնել ախտամարի մասին։ Ախտամար գղզին կգտնվի Վանա լճի վրա, որում վրա գառուցված է Սուրբ Խաչ եկեղեցին 10-րդ տարուն, 915-921 թվին։ Այս եկեղեցվո մեջ հաստատված է հայոց կաթողիկոսությունը 1116-1895 թվին։ Նույնպես հայոց կակիկ առաջին թագավորը բնակած է այս գղզիի վրա։ Ախտամարի Սուրբ Խաչ եկեղեցին հայկական հնաշեն եկեղեցիներեն մի քանիներն է, որ կանքում մնացած է այսօր։ Մայիս 2005-ին հոկտեմբեր 2006 թրքական կառավարության կողմէ նորոգություն ունեցավ եւ որպես թանկարան վերապացվեցավ։ Ներգայիս թրքական կառավարությունը արդոնեց, որ դարի 1 օր միան, սեպտեմբեր 19-ին, որ գուզուկատիբի այսօր, պատարակ մատուցվի եկեղեցվո մեջ։ Շատ մը հարցեր եւ դարագուսանքներ ծագեցավ այս որոշումին շուրջ, որոնց մասին մեզի միդուլսապանը այսօր բարոն Հարութ Սասունյանը։ Այժմ կհրավիրեմ բարոն Հարութ Սասունյանը իր տասախոսություն ներկայացնելու եւ եթե հարց պատասխաններ ունի կխնդրեմ տասախոսության ավարտին հարցնեք։ Շնորհակալություն, հրամեցեք բարոն Սասունյանը։ Բարև ձեզ, ինձ համար մեծ պատիվ է այսօր ձեզ հետ լալ այս պատմական օրը։ Ինչպես գիտեք, այսօր զուգադեպի ախտամարի Սուրբ Խաչ եկեղեցու արարողության եւ ուրեմն այդ արարողությունը արդեն դեղ ունեցավ, արդեն ուշ գիշերը ախտամար, ես գիշերը, գիշերը ցեվում գրծա գտնել այն գայանը, որուն վրա կսպրվեր բադարակի արնվազն հատվածներ, մինչև արդվա 4-ը բադարակը դիտեցի,
եւ զանազան վերլուզումներ հայաստանյան մասնակիցներու գումե։ Ուրեմն արակմը սկսիմ ծեզի փորձեմ դարիներով ասարծով սպահված եմ 2007 թվականին ի վեր դաշնակմը հոդվածներ կրած եմ, տասախոսներ տված եմ, որոնք այս բոլորը փորձենք ամփոփել, որքան արագ որ գրնանք եւ ադկե հետ եթե հարցումներ ունիք կփորձենք պատասխանել։ Ուրեմն առաջին օրեն արդեն ինձ համար հստակ էր 3 տարի առաջ 2007 թվականը սկիզբը, որ ասեկա թրքական կառավարության քաղաքական մեկ շոն կամ խաղն է եւ մենք մեր հայ ժողովուրդը լա Հայաստանի ռեգավարությունը կամ սպիրկի հայությունը մեջ է զոհ երթա այս թրքական խաղերուն, որոնն անընդհատ այս սպանը կգրտնեմ 3 տարի է։ Այդ 3 տարի առաջ գրված առաջին հոդվածի մեջ ես հետեւյալ իմ գոմես, որպես իմ գարզիկս, 3 նախապայմաններ տրած էի, որպեսի եթե թուրքերը այդ պայմանները կորզատրեն, այնուհետև գրնանք մենք հանգիստ սիրտով եւ նույնիսկ ուրախությամբ մասնակից լալ, նույնիսկ եթե իրենց խաղերն է, արդնավազան մենք էլ այդ խաղերեն մեր շահի բաժինը կստանանք։ 3 պայմանները, որ տրած է հետեւյալներն են, առաջինը պետք է որ խաչ տրվի եկեղեցու կմպետին վրա, երկրորդ եկեղեցին պետք է որ թանգարանը լալ պետք է եկեղեցի, եւ աշխարհպես եկեղեցի պետք է բադարակ մանուսվի այդտեղ, եւ երրորդը եկեղեցին պետք է պատկանի բոսո բադյարության եւ ոչ թե Թուրքիո ቱրիզմի նախարարության։ Այս գեդերը ես տրած էի 2007 թվականի մարտին իմ հոդվածից մեջ։ Ուրեմն եթե գիշեք, այդ բացումը տեղի ունեցա, բոսո բադյարակ մեսրոպ սրբազանը ներկա եղավ այդ օրը, եւ բավական դքեղ տեսարաններ մենք տեսանք նկարներում մեջ այդ օր 2007 թվականին, երբ որ իբր թե եկեղեցին Թուրքիո կառավարությունը զարդարած էր, բայց ես սկսեի ավելի սրբաբղձած էր, քան թե զարդարած, որտեղ եկեղեցու ամբողջ պատերուն վրա տրած էին Աթաթյուրքի նկարները հսկա բաստարներու վրա, եւ նաեւ հսկայական, այսինքն սրահային չափ, պարսության չափ, թրքական տրոշակներ եկեղեցին 4 կողմը տրած էին, այսինքն եկեղեցի երբեք չէր նմաներ, այլ թրքական պրոպագանդայի մեկ կետրոնի։ Ուրեմն շատեր գսեմ, որ մենք պետք է շնորհակալ լինենք Թուրքիո կառավարության, որովհետև թրքան կառավարությունը այս եկեղեցին 1.5 միլիոն յուրո կամ 1.5 միլիոն դոլար ծախսելով նորոգեց։ Ես իմ բարձրանս այն է, որ ինչու պետք է շնորհակալ լինենք, երբ որ կառավարությունը, որ հազարավոր եկեղեցիներ, գոթողներ, հուշարձաններ, վանքեր գործանեց, իսկ մեկ այդ իրենք գնորոգեն իրենց շահերեն ելնելով, երբ որ իրենք բոլոր եկեղեցիները նորոգեն եւ Հայաստանից եկեցվող կամ բոսոբական հանցնեն, այն ադեն թերևս կարժե մտածել իրենց շնորհակալ լալուն մասին։ Գուկանք այդ բոլոր հարցերում գուկանք։ Երկրորդ գետը, որ կուզեմ անել, այն է, որ այնինչ որ թուրքերը կփորձեն անել, իմդի ունին թուրքերը, որ թուրքերը կփորձեն իրենց pedagan եւ աշխային շահեր հետ ավնդել, ուզեն եկեղեցին նորոգել, ցույց տալու համար, որ իրենք որքան լայնախոհ են, որքան հայասեր են, ազատամիտ են, որպեսզի եվրոպացիները ուրախ լինեն իրենց քայլերեն, եվրոպական միության մեջ իրենց անդամակցությունը ավելի հեշտանա, եւ նաեւ աշխարհի 4 կողմ ցեղասպանության մասին փանացեվեր կանցնենք, այդ բանացեվներուն իրենք կփորձեն արգեր կլասելով, որ նայեցեք պետք չի գա այս ճշտամական քայլերուն հայերու գոմե, որտեղ նայեցեք հայերը եւ թուրքերը շատ մդերիմներ են, ընկերներ են, եւ ամեն ինչ լավ գտնա թրքան կառավարությունը, թուրք ժողովրդին դուրքերեն ասած գումարներով հայկան եկեղեցի գնորոք է, որպեսի ամերիկացիներուն եւ ռուսերուն, որ դուք մի խառնուի գաս գործերում մեջը ցեղասպանությունը, մենք եւ հայերս արդեն լեզու կդած ենք, իրար հետ լավ գաբրենք կոր, համերաշ գաբրենք կոր։ Ուրեմն մեկ կողմեն հասկանալի է, որ թուրքերը իրենց շահերը դամտեն, բայց ինչ որ երբեք հասկանալի չէ ինձի եւ հավանաբարձեզի, որ հայերը իրենք մասնակից լինան այս թրքական խաղերուն եւ թուրքերուն օգնեմ, որ իրենց հագահայ արարքներում մեջ հայերը օգտակարան թուրքերուն, այդ հասկանալի չէ։ Նախ մարամասներում մեջ անցնելը գլխավոր գետը, որ կուզեմ անել, այն է, որ գլխավոր հարցը, որ հիմա օրերեի վրա ամեն մարդ կխոսի, որ խաչի մասին, խաչը թրին, խաչը չթրին, բիդի տնեն,
եւ այլն մարմաստերուն գասնինք ինձ համար գլխավոր հարցը խաչը չէ ոչ էլ բադարակի արարողությունն է գլխավոր հարցը այն է որ մենք հայրավոր դարները ի վեր ոչ թե այսօր երեք առաջի օր հայրավոր դարները վեր մենք ունենք մեր թիմած մեր ժողովրդի գլխավոր ճշնամին թուրք պետությունը նախկին անունով Օսմանյան գաշտությունը Ուրեմն այս պետությունը հայրոր դարներով ամեն ինչ ըրազ է մեր ժողովրդի թեմ փրնություններ, սպանություններ, չարտեր, նույնիսկ ցեղասպանություն, մեր ամբողջ հողերը երկիր առմտ Հայաստան ամբողջ կորզանած կրաված մեր կորզը երկրի հետ է, որ մեր ժողովրդի ամենաթունդ ողերին ճշնամին է։ Եվ մենք հաջող եմ որ գխոսենք թե խաչը պիտի տնեն, չի պիտի տնեն, կարծես թե այսինքն ամերիկացի կամ ֆրանսացի մի հետ վեճեր կունենանք ինչ-որ հարցով Այդպես չէ, շատ լուրջ ճշտամական վերաբերմունք կա այդ պետության կողմը մեր ժողովրդի հանդեպ մինչև այսօր։ Եվ ադիկա հաճախ կմոռնանք Հայաստանեն արսագուրտի գերթան Անտալիա, գսեն ավելի արժան է, օթելը ավելի լավ է, սերվիսը լավ է եւ այլն, այս բոլոր բաները կմոռնան, որ որու հետ է գործերնին, եւ ճշմարտաբար տեսանք վերջին շաբաթներում, որ որոշ հայեր սպաննվեցան, զոհկացին, ձեզ գերան։ Եվ հետո ալ գսկսին փողոքելու որ ինչպես գասենք հոն մեզի ասանգր ենագրին։ Է անշուշտ եվ որ ճշտամի երկիր գերտաս, բիդի առաջմունեք գիտնաս, որ գիտակցես, որ գրնաս կյանքը գործն սնել այդտեղ։ Եվ Հայաստանի կառավարությունը, որ դիվանագիտական հարաբերություններ չունի Թուրքիո հետ, Հայաստան կարող չի գնար քեզ օգտակարել, որպես Հայաստանի քաղաքացի եթե երտաս։ Ուրեմն այս հիման վրա իմ խորուրդս է, իմ գարձիկս է, որ մենք պետք է գիտնանք, թե մեր գործը որու հետ է, ճշտամի հետ է, և մենք շարնագենք մեր պահանջադիրությունը, պահանջադիր մնանք, և ոչ թե կոհանանք ամեն մեկ դրկական փոքր մեկ խաղով, փոքր մեկ նվազագույն և վիրավորական ժեստով պետք է ասորալ շնորհակալանք, ամեն ինչ մեզ մեկ կրաված են, Փոքր ոսկոր որ մեզին դեն շատ անքանաշատ ճուրախանանք անոնք որ գուզեն ուրախանալ թող ուրախանան բայց մենք որպես քաղաքական հասույթ ունեցող ժողովուրդ բարձխանադուներ պետք է որ ինչ որ ունեն ավելին պահանջենք եթե փոքր բան մեզ դան եւ դու արդեն հազար շնորհակալություն հայտնես այնադեն իրենք կարավարությունը արդեն գիտեն ոչ չեն գիտեն որ հայ ժողովուրդը քիչո պիտի բավարարվի այդ քիչեն անտին չեն անցնիր Հիմա ելան թանկարան բացին, եթե մենք ասենք որ այսօր համար մենք շնորհակալ ենք որ թանկարան բացին, այդ թանկարանը կմնա թանկարան եւ երբ է թանկարանն անթին որ օրը վերադիրանանք այդ եկեղեցու Վատկանի բոլսո Վատկանին, երբ է դեղի չունենա, որտեղ մենք արդեն շնորհակալ ենք այդ փոքր ժեստին համար։ Ուրեմն քանի որ քաղաքական հասունություն չկա մեր ժողովրդի մեջ ճշմարտաբար, ոչ Հայաստանի մեջ, ոչ այլ սփյուռքի մեջ Վերջին ամիսներուն տեսակ, թե ինչ տեսակի վեջեր, ամեն գլուխին ցայն մեկել էր, մեկը գսեր, չէ, լավ է, ես պիտի երթամ, ասի կրոնական հարց է, քաղաքական հարց չէ, այսին ահակին խակ, անիմաստ և հայկական բաներ լսեցինք, ոչ թե թուրքերու կողմի, այլ հայերու կողմի, որքան փաստացրեցինք, որ ասիկա դրկական խաղ է, փեմատրված շո է, զոհմի երթակ, զգուշ եղեք, չէ, պիտի երթանք պիտանանք, ամիսներով ոչպես շատ վիրավորական ինձ համար, ուսեմ ձեզ համար։ Իսկ անոնք, որ գսեմ, որ ավելի լավ չէ, որ թանկարանը լա և ոչ թե այդպես լքված գիսագործան մեկ շենք մգարույցմը, այսպես մենք կուզենք, որ մեր բոլոր գոթողները եղեցները լավակում միջակի մեջ լան, նորոգված լան, բայց ես ասեմ, ահա ասեք գացություն մը գավորում ասեմ, մենք ընդհանրապես չենք անդրադառնար։ Երբ որ այս Սուրբ Խաչ եկեղեցին մինչև երեք տարի առաջ, դակամին որ թանկարան չէր, լքված եկեղեցի մներ և որոշ չապով նաև գործանված, այդ օրերուն ովևէ հայ գրնար երթալ հոն, ներս մտնել, աղոտ կնել, մոմ վարել, երկել, շարական երկել, ինչ որ գուզայր գնայր, ոյ է մեկը չկար, որ քեզի արգել կլար։ Այդ երկացությունը մինչև 2007 թվականը և մինչև այս երեկ և ասկե հետո։ Հիմա ինչ է գացությունը։ Հիմա
որ այդ եկեղեցին դարձած է թանգարան, հոն ոստիկան գա, եւ այդ թանգարանը գվատկանի ቱրիզմի նախարարության, թանգարանը իր օրենքները ունի, թրկական կառավարության օրենքներուն պետք է համապատասխանի, այդ հոն կրնաս երթալ եւ որպես թանգարան այցելել, եւ այդքան միայն, ոչ կրնաս մոմվարել, ոչ կրնաս աղոթել, ոչ կրնաս շարական երգել, դեսակ չէ, խումբը երասարդ հայեր դղակներ եւ աղջիկներ, աստվածավախ հայերը երասարդներ էին, անցել բերձեմ երկու շաբաթ առաջ էր, որ կացին, հազիվ թե սկսան աղոթել, շարական մի երգել, մոմվարել, թուրք ոստիկանները եկան եւ իրենց թուրս քշեցին, սինասի թանգարանն է, չես կնարոս աղոթել, եւ նույնիսկ եկեսվո թուրսը, որ խումբ կձխեին, ոստիկան եկան խումբի վրա գողերդեցին, ինչ որ այդալ անհավատալի է, որ նույնիսկ չես կնար, նույնիսկ թուրսը խունձխել. Իսկ ամենը զարմանալին երկու օր առաջ էր, կարծեմ CNN-ը ցույց տվավ այդ վիդեոն, որ փողկական մեկ բադվելիմը առանցին եկած, ոչ գաբունի հայերու հետ, ոչ քաղաքական հաշիվներ ունի, բադվելին եկեղեցու մեջ աղոտմը գներ, առանց մոմի, առանց ոչ մեկ բանի, առանցին, ոստիկանը գուկա իրենք ասել, որ ներողություն, ոչ չես կնար աղոթել, ասի թանգարան է, եւ բադվելին դուրս կվրնդեն, օդար եվրոպացի բադվելին, եւ բադվելին հետաքրական բան ասավ, որ քանի որ չծիկեցին, ասավ, որ բարձացան աղոթեմ, ես իմ ասավ սրտիս մեջ առանց ցայնի աղոթեցի, ուրեմն բադվելին աղոթքը գրծաբներ, ուրեմն երկար վեճերի հետ վերջապես հասանք այն ուրախ օրը, որ Հայաստանից առաքելական եկեղեցու երեք նվիրաբերական աթոռներու ղեկավարությունը որոշում արավ, որ չպիտի մասնակցին, ներկա չպիտի գրգեն սեպտեմբեր 19-ի արարողության Սուրբ Ախտամար, եւ ավելի որպեսի երեքը միասին, որ հիմա ներկայացի, բայց քիչ մասնադենք եւ ամեն մեկուն գացությունը արակմը պասադրեմ, սկսենք Կիլիո կաթողոսությունեն, Կիլիո կաթողոսությունը շատ ճիշտ ցիրկորոշում ունեցավ առաջին օրեն, եւ խիզախորեն Արամ Վեյապարը հայտարարություն մանեց, ասելով, որ քաղաքական խաղ է թուրքերուն կողմէ, կշարունակեն թուրքեր ցեղասպանությունը ուրանալ, մեր իրավունքները զրկել մեզ մէ, եւ մենք չենք գրնար մասնակցել այսպիսի մեկ հարցիմը, ուրեմն շատ կատեգորիկ խիստ ձևով պատասխանը ոչ էր. Ինչ կվերապերի Էշմիածնի կաթողոսյան, Ամնոնիոս կաթողոսյան, դժբախտաբար ինչ-ինչ հաշիվները ելնելով, որ ինձ ծանոթ չեն, Էշմիածնը որոշեց, որ ամիսմա առաջ որոշած էր, որ երկու ներկայացուներ ուղարկես ընդհանուր 19-ի արարողության, մեկ հատ եպիսկոպոս և մեկ հատ վարդապետ. Ուրեմն բավական ամուկ բարձրացավ այդ առիթով, որոշ մարդիկ դժգոհություն հայտնեցին Հայաստանի մեջ, և անշուշտ Հայաստանի դուրս, ես առաջարկեցի իմ փողոքի հոդվածները գրել, եւ վերջի վերջով Վեյապարը չնչեց իր այդ ծրագիրը, բարեպախտաբար բադրվակ բռնելով, որ քանի որ խաչը խոստացել էին, խաչ պիտի տրեն, խաչ չտրեն, լավ, որ խաչի հարցը եղավ, ոչ թե Էշմիածինը պիտի երկու ներկայացուցիչ ուներ, մասնակցեր այդ բադրակին. Երրորդ նվիրական աթոռը Երուսաղեմի պատիարքարանն է, ուրեմն դժբախտաբար հոնալ դժգոհելու դեղ ունինք, պատիարքարանը հայտարարություն արած էր, որ պիտի մասնակցի արարողության ասկե մի քանի շաբաթ առաջ, բայց երբ որ այս խաչի հարցը ծագեցավ և Էշմիածինը ոչ ասավ, ուրեմն Արիս Սրբազան Շիրվանյանը ինքը պիտի մասնակցեր Երուսաղեմին այս պատարակին, ինքնալ չնչեց և պատիարքարանը որոշեց, որ չմասնակցի, որն համար շնորհակալ ենք քիչ ուշացումով, բայց վերջապես երեք աթոռներն ալ ճիշտ որոշումը դվին. Միջ այդ դեսակ վերջին օրերուն համադեղ մեկ հայտարարություն մգար մեր ավանդական երկու ուսանողներու կողմէ, Հայաստան Տաշնակցության և Ռամորզան Գուսացության արևելյան շրջանի վերիմարմնին կողմէ, Մեգետրոն կոմիտեի և շրջանային մարմնի կողմէ ռագի, որն համար ուրախ եմ, ճիշտ թիրկորոշում բռնեցին, որ պետք է բոյկոտի ենթարկել, չմասնակցիլ, բայց անշուշտ քիչ ուշացումով արարողությունը երեք օր առաջ պետք չէ լրտ հայտարարություն, պետք է լար շաբաթներ առաջ նախքան, որ մարդիկ անոնք որ պիտի երթային դոմս կնեին, օթել ռիզերվ ունեին և այլն.
Ուրեմն այս քալոյմա այս խաչին ուրախ եմ որ Թուրքիա այս խաչը չդրին որտեվ այս խաչը դրվեր այն բոլոր մարդիկ եւ ղեկավարները որ գուզեին երթալ մասնակցել ներգաղթիչ քրկել այս խաչը բաժար եղավ ուրեմն ցեվում այս հսկայական թուրքական ռոպագանդայի շոն որ Թուրքերը խորամանգորեն ծրագրած էին մեծ մասը ճուրի ընկավ բարձրապես որտեղ վերջին վարգանին Թուրքերը խորամանգ ապար եւ ասում ասին խոսին քիչ մավրի թե ինչու համար որոշին խաչ չդնել որոն Թուրքերը իրենք պատճառ եղան որ շատ մահայեր իրենք վազասին ախտամար երթալեն խաչ չդնելով so Թուրքերը անգամ եւս մեզի բրգեցին որ մեր շահերը մենք պաշտպանենք եւ ոչ թե մեր որոշ կրոնական եւ այլ ղեկավարներ Ուրեմն հիմա այս խաչի հարցը ինչ է ուրեմն Թուրքերը այնպեսի զաղելի բաներ ասին վերջին օրերում որ այսինքն ուղղակի զաղելի բան ուղղակի բանն է գապշիս մեմ ասին որ խաչը այնքան ծանր է սկսեցի 200 կիլո ասին հետո 100 կիլոյի չէին բայց 100 կիլո խաչը ասին չեն կրնար տեխնիկ միջոցները չունենք բարձրացնելու կմպետին վրա Հաշի վրեք, որ հզոր հսկայական թրքական բեդությունը չի գրնար 100 կիլո խաչմը 15-20 մետր բարձրացնել եւ կմպետի վրա դնել։ Անշուշտ եթե ուզեն ամեն ինչ կնեն, իրենք ովև է դժվարություն ունեն, որ հազարավոր կիլո գշրող հրթիրները օտոնավներով բարձրացնեն հելիկոպտերներով եւ նետեն քյուրդ աշխայնականներով վրա եւ սպաններն 100,000-ներով սպաննեն։ Իրենք դժվարություն հրդիներ բարձրացնելու, բայց բզիկ 100 կինոս խաչը անգարելի բան է իրենց համար։ So մեն մասին որ խաչը ծանր է։ Մեն մասին որ ասի վտանգավոր բան է, եթե խաչը կմպետը տնենք, կմպետը կփլի, եւ որ կմպետը իրենք նոր օկազային եւ խաչի համար արդեն պատրաստություն եղած էր խաչին համար։ Հետո ասին որ այս խաչը գարելի չէ բարձ դեղական փամորներով միջոցով տնել, այսինքն շատ լուրջ բարդ հարց է, մեծ մասնակետներ պետք են։ Այդ մասնակետները փերելը ժամանակ կգարնի։ Իրենք 3 տարի ունեին, որ եթե մասնակետ պիտի փերեին, կորզիկ պիտի փերեին, 3 տարի պամը չրին վստացեցին մի քանի օր առաջ եւ նոր որոշեցին որ մասնակետ չունին, եղեր իդալացիները նոր օգացեն, պետք է իդալիա թիմեն, իդալիայի մասնակետները կամ որ կմպետ ուսումնասիրեն։ 100 կիլո խաչի մասին է խոսքը։ Եվ այսպես առանձան անիմաստ բաժարներ որ թե ինչու խաչը չեն գնար բարձրացնել։ Հետո ասեմ որ եթե գայծակ զառնե խաչը բաժար գլա որ այրի եղեցին, ասին իրենք հիմա ավելի նախանցախնդիր են եղեցին պաշտպանությամբ կանտե մենք։ Ուրեմն այս բոլորին արդյունքան եղավ որ մանավան Հայաստանի գողմ է այն բոլոր վերլուզապանները գրոնական գղերականները որ ամիսները եւ մեզի գործեն որ համոզել որ մենք սխալ ենք թե ինչու պետք է երթանք ախտամար վերջապես բոլորն ալ մեկ-մեկ սկսան հիմա ամեն օր գծի դեմ իրենց եւ ինձ համար քիչ մալ զաղելի որ այն մարդիկ որ ամիսները վեր գսեն որ թե ինչու պետք է երթանք ախտամար հիմա գործեն որ մեզի համոզել որ ինչու պետք չէ երթանք ախտամար Բայց եւ առաջին օրը մենք իրենց գսենք որ պետք չէ երթակ։ Ուրեմն Հայաստանի մեջ մարմին մկոյություն, որ նոմն է հանրային խորհուրդ։ Հանրային խորհուրդը ստեղծված է Հայաստանի նահանգային կողմէ, հատուկ մարմինն է, որ զանազան ընկերային, քաղաքական, գրոնական մշակութային հարցերով զբաղվի։ Այդ հանրային մարմինը մարմինի հանձնաժողովները մեկը, որ զբաղվի այս հարցերով, ուրեմն ժողովրդային հավաքումը ունեցավ ասկեմին քան շաբաթ առաջ հոն ժողովրդի մեծ մասը փողոքեցին եւ մեծամասնության ցարան որոշում արին որ սխալ է ախտամարի երթալը եւ ադիգա լավ առաջին նշանն էր որ որտեւ ասիկա գաբոնի հայաստանի ղարավարության հետ այդ մարմինը եթե ղարավարության մեջ ղարավարությունը ուզեր որ երթան այդ մարմինին չենց կեր որ դեպի որոշում առնե ուրեմն մեզի այսպես քահնի նշան մներ որ Հայաստանի ղարավարությունը այդ կնոջ խանթավարշի երթալու մանավանդ որ
իրենք հուսախապ եղան այս պրոտոկոլները հարցով եւ քանի որ հապեցան թրկական գողմե մեկ անգամ հիմա քիչ ավելի սկսուժ են որ երկրորդ անգամ եւս չխապվին թեև այդ առիթով մենք հազար անգամ իրենցինք որ սկսուժ եղեք պրոտոկոլները խաղեն պիտի խապեն ցեզի եւ այլն ոչ շուտով սահմանը կբացվի ցեղասպանությունը կճանչնան ամեն սակ բաներ լսեցինք անիմաստ խոսքեր բայց անոնք ամենն էլ բարեպաղտաբար ճուրի ընկան ուրեմն մեկ կարևոր նաև թրվակը գար, որ գաբունի սեպտեմբեր 12-ի հետ, որ անցյալ գիրակի էր, այդ ալի որոշ թեր խասավ այս ամբողջ պատմության մեջ, այդ ալ արագ մասեմ, ուրեմն սեպտեմբեր 12-ին ամիսները, երկար ամիսները պատրաստվում են ետքը, Թուրքիո մեջ տեղի ունեցավ ընդրություն, սահմանդրական բարեփոխումներու վերաբերյալ, ուրեմն մոտ 25 հոդվածներ պետք է փոխեին սահմանության, որպեսզի ավելի եվրոպական միության բանջարներում մոդենար, այսինքն թեր հազարավոր այլ օրենքներ կա, որ պետք է փոխվին, բայց սա առաջին հատվածն է, եւ մեծ պայքարներ դեր ունեցան Էրդողանի AKP ուսակցության կառավարության եւ հակառակորդներու միջեւ, հակառակորդները թեմ էին բարեփոխության, որտեղ գուցեին որ Էրդողանի իսլամիստ կառավարությունը ավելի պիտի վերահսկե կոնտրոլն է իրենց ուզած իսլամական շահեր բի դամտեն, ուրեմն թե են երկար պայքարների հետ եւ նաեւ Գաբունի ասի սուքաչի հետ անուագի ծեվով, որովհետեւ Էրդողանի կառավարությունը, որ իսլամիստ կառավարություն է, չէին ուզեմ որ սեպտեմբեր 12-ին առաջ խաչ տնեն եւ նույնիսկ այս պատարակը որ դեղ ունեցավ այս սեպտեմբեր 19-ին, ամիսներ առաջ թական կառավարությունը նախապես որոշած էր այդ պատարակը ներ սեպտեմբեր 12-ի օրը բայց հետո դեսամ որ 12-ի օրը լանը անհարմար բիլա իրենց համար որտեվ իրենց մասնակիցները եւ մանավանդ հակառակորդները պիտի աղակին փողոքեն եւ գնավոր ընդրությունը գործունեցնեն սեպտեմբեր 12-ի ռեֆերանդումի ընդրությունը ուրեմն իրան նախ պատարակը մեկ շաբաթ հետացեցին 19-ին եւ երկրորդ 12-ին արեցին որ խաչը ասին չեն կնարի մատնել բաժարապանքները բոլորին որբեսի այդ խաչը բաժար չլա որ իրենք ընդրությունը գործունեցնեն կամ ընդրության քվեներում մեկ մասը գործընծնեն եւ իրենց նպատակի մեջ հաջողեցան ընդրությունն արդյունքը եղավ 58% այո ինաբաստ ռեֆերանդումին փոփոխներուն եւ 42% թեմ եւ ասիկա Էրդողանի մարդը շատ կարեւոր ընդրություն էր որտեւ հաջորդ տարվա հուլիսին ասկայն ժողովի կամ պարլամանի ընդրություններ դեղի պիտի ունենան այդ մինչև հուլիսալ ահագին ներքին պայքարներ դեղի ունենան Թուրքիո մեջ Էրդողանի AKP ուսանողության եւ հակառակորդներու միջև թե ով պիտի դիրաբեդե մեզամասյուն դառնա պարլամանի մեջ հիմա գիտում ենք ինչպես գիտեք Էրդողանի ուսանողությունը մեզամասյունը եւ հակառակորդները կփորձեն որ իրենց ռեյտինգը քիչ մի իշնա եւ իրենք կարողանան մի քանի ուսանողներ փոխվի քալով մեզամասյուն դառնան եւ Էրդողանին ուսանողության դուրսանալ կարավարություն են Էրդողանն հայտարարած է որ եթե գործընծրեն ընդրությունը պիտի քաղաքական կյանքի հրաժարի եթե անգերզ է բայց նույնիսկ եթե գործընծրեն այդ արդեն օգտակար կլինի մեզի հակառակն որ որըստեղ շատ զարմանալի գետ մգա այն է որ Էրդողանի կառավարությունը քիչ մը ավելի բարյացակամ է որպես իսլամ գրոնական գրոնասեր մարդիկ քանի հակառակորդները որոնք զայրահեղ նացիոնալիստներ են եւ ավելի թունդ հակառակ են Հայաստանի եւ հայության բայց սեմթեզի որ հաջախ ասես տերուսի զարմանալի գտվի բայց հաջախ ավելի մեր շահին գուկա որ զայրահեղ ասկայնականները կառավարության քան կանտե իսլամիստները որ անուշ խոսքեր գսեն մեզի եւ խափեն մեր հայաստանի ղեկավարության արդնվազն զայրահեղանները անուշ խոսքեր չեն ասել շատ ավելի դժվար է որ խափվին ամենը անկախակետ ղեկավարն հայաստանի մեջ չդի խափվի եւ որ մարդիկ կսկսեն մեզի վիրավորական եւ ճշտամական խոսքեր ասել մինչ այդ Դավութոğlu որ զարան խորամանկ մենք արդանգորս նախարար է Գյուլը նախակահը Էրդողանը շատ անուշ լեզվով այնպեսի հաջելի խոսքեր գսեն արևմուտքին խապելու նույնիսկ մեր ժողովրդին խապելու հուսանք նայենք թե ինչ կբադայ կալդարի ուրեմն հիմա ուրախացած ենք խաչի վերաբերյալ որպեսզի վերջացնենք խաչի աս պատմությունը ուրեմն շաբաթ մարաշի որսին որ չպիտի հասցնենք տնել խաչը ասին որ պատարակեն ճիշտ իդ կգտնենք խաչը ինչ որ ադալ զարմանալի որ պատարակեն ճիշտ իդ կգրնան դեր մաժանեն ճիշտ առաջ չեն գնալ տնել եւ
Բայց հիմա երկու օր է, գսեմ որ վեց շաբաթ պիտի է որ խաչը տնեն, այն 100 կիլոնոց խաչ մնա։ Ես այլևս դուգալ վստահեմ, ոչ մեկ խոստումի չեն կավադար Թուրքերուն, ոչ վաղվա, ոչ այսօրվա, ոչ վեց շաբաթվա։ Իրանյանթյամ ինձ չի հետաքրում, ինձ խաչը տնեն, ինձ այդ բան չի փոխեր։ Ինձ հետաքրում մեկ բան միայն, որ այդ եկեղեցին լա ոչ թե թանկարան եկեղեցի, ինչպես ես սկսեցի, եւ վերադարձվի իր իսկական դիրոջ հայոց բադյարքության։ Այն ամենը, որ ես կսկսեմ ուրախանալու եւ գսենք լավ տրագան կայլ մնա։ Մինչ այդ եթե գրսակտի դել, համարապետի անոնց գրսակտի դել, որովհետեւ քիշեր վարդովա արդովա մեգենը սկսյալ բադարակը ցույց տվին կոմպյուտերով, տիրեցի, ուրեմն խաչը իրենք տրազեին քեդինը եղեցին գողին, բզդիկ տախտագի ասենք սեղան մարազեին եւ սեղանի վրա տրազեին, չեմ գիտեր թրկական մտածելակերպով, որ ասիկա իբրտե լապամն է, որ ժողովուրդը խաչը տեսնեն, բայց խաչը տեսնեն ավելի վիրավորական է, որ ասես խաչը քեդինն է եւ ոչ թե կոմպետին վրա, խաչին դեղը քեդինը չի անշուշտ, որ մեգը եղեցի կացած է, կդեսնեք որ խաչը քեդինն է, բիսի բան անգարելի բան է, բայց ադորանականը չի անի շփոթաբար։ Ուրեմն բարեպատը որ այս բոլոր հարցերին որպես արդյունք շատ հայաստանցիներ, որ օթելներ վարձած էին, դոմսեր կնած էին, տուրիստական գործակալություններուն հետ իրենց կոնտրակտները զուգակաց էին, մեկ-մեկ սկսան չնչելու աս խաչի պատճառով, Էջմիածինը թեմ եղավ, ես ուրախացա, որ այդ Թուրքերան դգայդերում, որ 5000 հոգի, ադանային գսեն 6000, ադանային գսեն 10000 հայ պիտի կայասին աշխարի 4 կողմեն, ուրեմն որպես այս բոլոր փողոքներուն արդյունք, այդ հազարները անհետացան բարեպախտաբար եւ մի քանի հայ ռոքի միան ներկա էր, որոնց չախչախիչ մեծամասնությունը բոլսահայեր էին, բոլսահայրը բան հասկանալի է, որ իրենք հպարտ են այս իրենց որենց երկրի մեջ փոքր ազատություն իրենց կդրվի եւ իրենք նաեւ ազատ չեն իրենց անգեղծ գարձիկը հայտնելու, որոշ չափով անշուշտ իրենք պատանդներ են թրքական կառավարության, ոչ միայն համայնքը, այլ շփոթաբար նաեւ բադիարքական փոխանորդը Արամ Սրբազան Աթեշյանը, որ վերջին շրջանին այսինքն սկիզբը որոշ չափով հասկանալի էր, որ ինքը ազատ չէ, ջնշումի ենթակա է, սպառնալիքի եւ այլն, բայց վերջին օրերում այնպիսի զայրահեղ հայտարարություններ կատարեց, որ իրապես վիրավորական է, սկսավ ագարձես, թե ինքը Թուրքիո կառավարության փաստաբանը դարձավ եւ ինքը փորձեր համոզել, որ չէ, հավատացեք, Թուրքիո կառավարությունը խոստ տված է, ես վստահ եմ, որ խոստը կարգեն, խաչը պիտի տնեն, բայց ինչ է տարբերությունը, հիմա տրածեն, հետո տրածեն, հետո գսեն չեն խաչը չեն գուզեր, այսպես արագ դրվի, որ compatible-ի մասնակետեր պետք է կան, խաչը ծաներ է, տեխնիկ միջոցներ չկան, այս այն ինչ որ թրկան կառավարությունը գսեր, որ զաղելի էր, հիմա ավելի վիրավորական է, որ մեր բոսո բադիարքան ղեկավարը առաջնորդը, այսին բադիարքան փոխանորդը հիմա ճիշտ կգրտնե փարը բար Թուրքիով այդ բաժարապանությունները։ Ինչ կվերաբերի Հայաստանի կառավարության, ուրեմն շատ զարմանալի լրություն ամիսները ի վեր, մինչև այսօր ոչ մեկ փար Հայաստանի կառավարության կողմը ախտամարի մասին։ Գարձես թե ախտամարը հայկական եկեղեցի մը չէ, Գապչունի հայության հետ, Չինաստանի մասին կխոսենք, ահագին հոտվածներ, վեճեր, բաներ ամիսները ի վեր, բայց Հայաստանի կառավարությունը ոչ մեկ թիրք ունի, ոչ մեկ բան կհայտարարի։ Միակ բանը, որ լսած եմ եւ գիտեք, ես շատ մարամաս եմ գեդերին, ամեն մեկ փոքր լուրին, չեմ կարծել աչքես վրիբա զրլա, մոտ ամիսմ առաջ Հայաստանի արտգործ նախարարության խոսնակը հայտարարեց, որ մեզի հրավեր չէ եկած, այդքան հայտարարություն դրին ամիսմ առաջ, ես հայտարարում սրով ավելի վաղսա ես, մնազելով, որ եթե ես հրավեր չէ եկած, թյուրքերը, որ խորամանգ են, ամենչապես հրավեր կգրգեն հաջորդ օրը, եվ եթե Հայաստանի կառավարությունը այնադեն հրավերը ընդառաջեքա, արդեն քեշ է մեզ համար, իսկ եթե հայտարարեն, որ չէ, հրավերը ստանք, բայց մենք մերժենք, Թուրքիերը լավ գերեվին աշխարհի առջև, որ իրենք գրավիրեն, որ հայերուն, հայերը նաև ինչ քեշ ժողովուրդ են, որ ոչ կսեն, որ Թուրքիերը այս ազնիվ ժեստին, ադյալ քեշ կլար մեզի։ Բարեպախտաբար զարմանալիորեն, թրքան կառավարությունը մինչև այսօր, կամ երեք, հրավեր չի ղրգեց, նույնիսկ մի քանի օր առաջ ավելի զարմանալի բան պատահեցավ, երբ որ Թուրքիա Հայաստանի
մշակույթի նախարարուհին հայտարարեց, որ ինձի հրավեր չէ եղած։ Բացա որ ամիջապես նույն օրը հրավեր մուք հայերեն, որպեսզի ինքնը այդ խոսքը չգրնա ասել։ Բայց հետաքրքրական բաներ պատահեցան վերջին 1-2 օրերուն։ Վարչապետ Էրդողանի կրասենյակը մոտավորապես, որքան որ գրցանք գիտնա, մոտավորապես 50 հոգի հրավեր գրեց 2-3 օր առաջ, մեծ մասը Հայաստան, ասելով որ ցեզ գրավիրենք Ախտամարի Սոփխաչի պատարագին, եւ մենք պիտի վճարենք ձեր երկու թարցի ծախսը, օթելի ծախսը եւ ձեր սնունդը գերագորը, այսինքն ամեն ինչ, անգթերենք ասեն all expense paid vacation, ուրեմն, բայց միջ այդ աշխատի հարցը ծակած էր, ամեն մարդ արդեն լարված էր, եւ եթե վերջին օրերուն ոյը մեկ ելերս էր, որ չէ, ես պիտի երթամ, շատ քեշ մարդ պիտի լար հայության մեջ, որտեղ փոխված էր գալությունը, սկսեցի որ բոլորը գվազային, որ երթալու վանի մեջ, վանա լիջի մեջ մգրդվելու, այսինքն անհավատալի բաներ կխոսեին, որ այսօր բոլորը հիմա չուրին կան եւ կացող չկար, եւ որ հարավերը եկավ այս 50 մասնակետներուն, զանազան գետրոններու ղեկավարության կամ մամուլին, բոլորն ալ մերժեցին, միակ թուրսի հրավերը, որ այս 50-ի մեջ կինա, որ ես տեղեկացա 3 գիշեր, այդալ աստակ թերթի Լիբանան խմբագրին հրավերը ըրգված էր, նորեն նույն պայմաններով ծրի, դոմ, ծրի ամեն ինչ, եւ նույնիսկ մեկ շաբաթ ասած են, որ ձեզի պիտի տանենք տարբեր դեղերը բծցնենք, միան ախտամար չէ, եւ բարեպախտաբար անշուշտ Շահան Կանդարյանը աստակի խմբագիրը մերժեց եւ խմբարական մկրեց թեմ այդ արարողության։ Վերջավորության մոտեցանք։ Իմ ենթադրումս այն է, որ Հայաստանի կառավարությունը ինչ-ինչ պատճառների ելելով, որ չենք գիտեր, պետք է ենթադրենք, կարծեմ, որ Հայաստանի կառավարությունը նախ հիմնվելով այդ պրոտոկոլի խաղերում փորձարարության վրա, որ իրենք հուսախաբ դուրս եկան, թուրքերը խաղի բերին անգեզորեն մեր ղեկավարության եւ խոստացան, նույնիսկ ստուգակրեցին պրոտոկոլները, բայց չվավերացին, ուրեմն այդ խաղեն հուսախաբ են Հայաստանի ղեկավարությունը, որովհետեւ իրենք ամոթով ելան, շատ բան կսպասեին իրենք, որովհետեւ Ամերիկան ասա, որ այո, մենք ձեր գողքին ենք, թուրքերը այս բաները պիտի ենեն, Եվրոպա, Ռուսաստան, ամբողջ աշխարը Հայաստանի կառավարության կվստահեցին, որ թուրքերը ստուգակրեցին, պիտի իրենց խոստումը հարկեն, բայց թուրքերը իրենց խոստումը չհարկեցին, ուրեմն քիչ այսպես ամոթով ելան մեր ղեկավարները, եւ այդ փորձարարությունն ելնելով հիմա Հայաստանի կառավարությունը, երբ որ տեսան, որ երկրորդ այսպեսի նման խաղը կխացվի, մանավանդ որ բարեպաղթաբար թուրքերը Խաչի խոստումը չհարկեցին, ուրեմն Հայաստանի կառավարությունը որոշեց չմասնակցել մեկ, երկրորդ իմ ենթադրումս է, որ որոշ տվյալներու հիման վրա, որ կարծեմ իրենք որոշ տուրիստական ընկերություններու Սուրբ Եշմիածնի ղեկավարության վեհապարին ասին, որ դուգալ մի երթակ եւ չնչել դվինաց այցելությունները լրելյան, հավանաբար մտարկվելով, որ եթե բացեի բաց, այնպես պետք է իրենք բացեի բաց հայտարարեն, որ մենք դեմ ենք, այդ է որ ես կսպասեի, բայց հավանաբար մտածեմ, որ եթե բացեի բաց հայտարարեն, քեշ Երևան արևմուտքի արջը, որտեղ մեր ղեկավարները շատ սկայուն են, որ ինչպես իրենք Երևան օտար երկիներով արջև, եթե այդ է իրենց մտահոգությունը, հավանաբար հասկանալի, եթե իրենք ավելի բարակուրին ետևեն իրենց ոչը ասին։ Վարչապետ Էրդողանը 3 օր առաջ, երբ որ Ալիևը եկած էր Թուրքիա, միասին մամլոյ ասուրիս մտվին, եւ այդտեղ Էրդողանը իգնապուխ ծևով, առանց որ ոյը մեկը հարցում հարցնե, ախտամարին մասին սապոսելու, եւ ասա, որ դեսեք ասա, թե Թուրքիան ինչ լայնախոհ երգիր է, ազնամիտ երգիր է, մենք ելանք նորոգեցինք ախտամարը, հիմա պատարակ պետի ելա, բայց ուր է հայկական հագաստերությունը, ինչու հայերը իրենք ալ մեզի համար, մեզի օգտակար քայլեր չեն արներ, այսինքն ախտամարը ոչ միայն մենք կփողոքենք, որ խաչ չկա, եկեղեցի չէ եւ այլն, ասենք մենք դժգոհ ենք, միջ այդ Թուրքիո կողմը Հայաստանի կողմեն զիջումներ կբահանչե իրենց այս փարի ազնիվ քայլերուն հանդեպ, որ կգադարեն հայության համար։ Ուրեմն այսօր բադարակը դեղի ունեցավ,
Badiyarkarani փոխանորդ Badiyarki փոխանորդ Արամ Սպրզանաթեշյանը իր կարոզի մեջ կարոզը շվատաբար լման ծուջդվին որոշ միան հատվածներ ունինք համանապար հաջորդ 1-2 օրերուն երբ որ շաբաթը սկսի մեր թերթերը եւ ինտերնետի վրա ավելի մարմասն դեսնենք բայց հատկանշական մեկ դոմը դեսա որ գսեր որ Սրբազա Բադիարքը Բադիարքի փոխանորդը Սուրբաչի գեղեցկու խորանեն իր քարոզի մեջ գսեր մենք շնորհակալ ենք Թուրքիո պետության որ մեզ այս առիթը ստեղծեց ուրեմն դակավին գշարնագեն այդ նույն հանգերքը այսօր իվադիվ նաև Հայաստանի մեր ժողովրդին ասեմ որ նույն օրը այսօր որպես հակաթարց քայլ առնվազն 2 տարբեր դեղեր Հայաստանի մեջ հադուկ հավաքներ դեղ ունեցան մեկը ուրեմն Ձեռնագափերտ Սիասպանյան հուշարձանը որ Փածոտիա Բադարակ եւ Փողոքի հավաք դեղ ունեցավ բահանջելով մեր հայկական իրավունքները, մեր հողերը, մեր եկեղեցիները եւ երկրորդ այդ երասարտ, որոնց անունը հայասպետներ են, հայասպետներ, որ ախտամարկացած էին մեկ երկուշաբ առաջ, իրենք հավաքվեցան Արարած լեռան ուրեմն քաղաքը եւ այդտեղ իրենք հադուկ փողոքի հավաք ունեցան եւ իրենք իրենց այդ փերազային խաչեր Նաև ասեմ որ տելևիզիոնի վրա որ որոշ հատվածներ գտեսնեի Սուրբ Խաչ Երթալովի հետ իմ վան ախտամար վարգանի համար ուրախությամբ տեսա որ որոշ հայեր ցերկերնին ասենք փայտե խաչեր բռնած էին եւ ասես փարսեր բռնած որպեսի ամեն մարդ տեսնե որ խաչը մի մորնակ խաչը կարևոր է խաչը մեզ համար վերջացնելու համար ավելի նայենք թե աբակային ինչ կնաբադայիլ մեկ վարգանի համար ուրեմն թրկական խաղերը վերջունին ես այդտեղ ոչ չեմ ողեր եւ որ այդ թարնա եկեղեցի եւ պատկանի Բոսո Բադերյան այնադեն ամենայն սիրով գրնանք ասել որ թրական երակորզումն է եւ թե իսկապես Թուրքիան ավերի լայնահոգ դառնա գփոխվի եւ այլն բայց միջ այդ ես գմնամ իմ այս 2007-ի որոշումից հիմնվա Շնորհակալություն.